Տեսեք, սրանք բնական ծաղիկներն են, հավաքում է այսպես թելի վրա, որ վաճառեն։ Սկուտեղներ են, անուշեղենով, խմիչքով։ Այսօր աշխատավարձի օր է։ Ընկերուհիս է ինձ հյուր եկել։ Այսօր էլ Ծանոթացեք Մանդի։ Սա մեր նախկին շենքն է։ Ձեզ ցույց տամ Սոնյայի սենյակը։ Կրկին ջերմ բարևներ Հնդկաստանից, ձեզ հետ Ռոնին ու Հասմիկն են։ Ինչ ենք անում, գնում ենք մի երկու խանութ պիտի պտտվենք, ձեզ էլ տանեմ ցույց տամ, Դիվալի տոնն է մոտենում մի երկու օրից ու սիրուն լուսավորել են, տեսնենք ինչ որ հետաքրքիր բաներ կգտնեմ ձեզ համար նկարելու։ Այս շենքը սիրուն լույսերով զարդարել են, հիմա ցույց կտամ, գնացինք։ Այս տոնը շատ եմ սիրում, որովհետև շատ բարի խորհուրդ ունի, շատ հետաքրքիր է, լույսերը տրամադրություն են բարձրացնում, սիրուն զարդարանքներ են անում, մի խոսքով հավես տոն։ Լույսեր։ Դիվալի համար աքսեսուարներ, տեսեք, ոտնահետքեր։ Սա հարցնում եք ինչ նշանակություն ունի, սա հաջողության նշան է հինդուիզմում։ Տեսեք, հետաքրքիր ստիկերներ են։ Հագուստի խանութ։ Շատ աղմուկ կա ու շատ մարդ։ Այստեղ վանալիներ են սարքում։ Մի խոսքով մի փողոցի վրա միլիոն տեսակի խանութ կա ու ամեն ինչ կարելի է գտնել։ Այստեղ միայն աքսեսուարներ, ինչ որ Դիվալին համար փղիկներով դիաներ, սրանք դիա են կոչում, որտեղ որ յուղ են լցնում, կրակ են վառում։ Իհարկե աստվածուհիների նկարները։ Սրանք են սիրուն։ कितने का है ये? 195. 195. Okay. 195 ռուփի։ Տեսեք, սրանք կավե դիաներ են։ Կավից պատրաստված ամենահասարակ դիաները։ Փոքր մեծ սրտիկ նախշերով։ Մի հատ էս գեղեցկությանը նայեք, հələ ինչքան սիրուն են, ես այնքան շատ եմ սիրում ես հնդկական ծաղիկները, սրանք իհարկե արհեստական են, բայց այնքան լավն է տեսքը, ոնց որ բնական լինի հեռվից։ Սրանք բնական ծաղիկներ են, այնքան անուշ են բուրում, շատ լավն են։ Ես ուզում եմ այս արհեստականներից գնել մի քանի հատ տան զարդարանքի համար։ Տեսնենք ինչքան է։ Գիտե կա եկ։ Եկ 60 ռուպե։ Ահա։ Տեսեք, սրանք բնական ծաղիկներն են, հավաքում է այսպես թելի վրա, որ վաճառեն։ Այս սենյակը այնքան անուշ է բուրում, տեսեք, ինչքան շատ կա, հավես գործ է շատ, հաճելի գործ է, մի խոսքով։ Նարնջի հյութ են քամում, տալիս են, բազուկի հյութ, հայտնի քաղցրավենիքի խանութ է։ Տեսեք, սրանք Դիվալի կապակցությամբ զարդարված զամբյուղիկներ են, սկուտեղներ են, անուշեղենով, խմիչքով, քաղցրավենիքով լի, եթե չգիտեմ, հյուր գնալիս լինես, կարող ես տանել, սա երևի խնամու տուն կտանեն։ Սիրուն են։ Տեսեք, սա էլ Դիվալին հատուկ քաղցրավենիք է։
պես ձեթի մեջ տապակած գնդիկներ եւ լուսնաձև քաղցրավենիք։ Սրանք ավելի կծու են, կծու տեսակներ են։ Դիվալին հյուր գնալիս այսպիսի բաներ են տանում։ Հարագույրի խանութ է, այսպես կատալոգից ընտրում են ու կարել են տալիս։ Ավելի շատ բաց գույն ենք ուզում, քան մուգ, էլի։ Երևի բաց կրեմագույն։ Սա էլ է շատ սիրուն կապույտը։ Ես այս գույնի սիրահար եմ, շատ սիրուն է։ Տարբեր կան, տարբեր գների։ Սրանք մի քիչ ավելի ցածր գների մեջ են։ Եվի է չէ, նո՞։ Դե կանգնեցինք մի երկու կանաչի վերցնենք ու գնանք։ Ոնց ենք մենք հայերս նոր տարվա շեմին Երուսաղեմի մեջ լինում, չգիտեմ, սա գնում, նա գնում, խանութներով գնում, ինչ որ տանը նորամուծություն ենք ուզում անել, թե կլինի վարագույրների տեսքով, նոր վարագույր ենք գնում կամ այդ բազկաթոռի բազմոցի համար ինչ որ շորեր ենք գնում նոր, ամանեղեն սպասք եւ այլն, նույնը հնդիկների մոտ է Դիվալի ժամանակ։ Այդպես ես համեմատում եմ մեր նոր տարին Հնդկաստանում Դիվալիի հետ։ Բոլորը ինչ որ նոր բաներ են ուզում գնելու, ոչ միայն տան համար նախատեսված, այլ նաև հագուստ։ Մարդիկ բոլորը պիտի նոր հագուստներ գնեն, հագնեն, նոր սարիներ միմյանց նվիրում են ընտանիքի անդամները, ինչ որ հնդկական ոճի շորեր, ու այդ հագուստը, որ Դիվալիի գիշերը պիտի հագնեն, դրանից առաջ չպիտի օգտագործած լինեն։ Այդպիսի ինչ որ բան կա, ավանդույթի մի մաս, հա։ Ովքեր չգիտեն, ասեն, որ Դիվալին լույսերի տոնն է։ Դիվալին նշում են բարու հաղթանակը չարի դեմ։ Մի խոսքով բարի, հավես, սիրուն, գունավոր լույսերով տոն է։ Մենք եկանք տուն, հասանք տուն։ Ընկերուհիս է ինձ հյուր եկել։ Ում համար է, Ռոն։ Ես ու Յորի համար է։ Հա։ Սպասի թող բացի բալես։ So it's for Diwali. Ահա։ Ծանոթացեք Սոնյան։ Տեսնեք ի՞նչ է։ Տեսեք Ganesha. Elephant. This is Shubh Labh. This is good luck. Այսինքն հաջողություն։ Ասես սիրուն քարերով Ganesha-ն է, էլի հաջողություն է բերում։ Հիմա Ռոնին է բացում, շատ ոգևորված է, գիտի իր ծնունդն է ու նվեր է ստացել։ Քաղցրավենիք։ Քաղցրավենիք։ Հա, Ռոնջան։ Հա, ցավտան։ Սոնյայի մաման։ Ինքան լավ կին է։ Աչա։ Ուրախանում են, որ հինդիով եմ խոսում։ Ոտ աչա է։ Դանիևալ։ Սա է Սոնյայի բերած քաղցրավենիքը, որ կոչվում է Սոան պապդի, նարնջի համով է, շատ քաղցր է, դրա համար ես ուտում եմ միայն այն ժամանակ, երբ նվեր եմ ստանում, ինչ որ մեկը բերում է ու ինձ հյուրասիրում է կամ գնում եմ իրենց տուն, հյուրասիրում են ուտում եմ։ Այսօր աշխատավարձի օր է ու համընկնում է Դիվալիի հետ ու ամուսինս որոշեց, որ այս անգամ այսպիսի սիրուն ծրարների մեջ է դնելու աշխատավարձերը ու տա աշխատողներին արձերեն, որովհետև սովորաբար բանկային փոխանցում է անում։ Տեսեք, ծրարների վրա 1 ռուփիանոցներ են փակցված, սա կոչվում է շագուն, այսինքն սիմվոլիկ գումար է հաջողություն մաղթելու համար, ֆինանսական աճ, հաջողություն, հարսանիքների կամ այլ արարողությունների ժամանակ ևս, եթե ծրարով գումար են նվիրում, մեջը դնում են նաև ինչ-որ 1 կամ 5 կոպեկանոց, որպես էլի շագուն, հաջողություն։ Դիվալիի կապակցությամբ հալվա են պատրաստում ու ինչպես անցած անգամ, երբ ամուսնուս քույրն էր եկել, իրենց համար պատրաստեցի, մեջը ավելացրեցի նաև աղացած նուշ, այս անգամ ևս ավելացնելու եմ, որովհետև նուշը շատ ավելի լավն է դարձնում համը։
Այսօր էլ Այսօր էլ մյուս ընկերուհիներս են եկել ու տեսեք իմ ձայնը ինչ ահավոր վիճակով, բայց ես չեմ կարող չնկարել ու ձեզ ցույց տալ ծանոթացնել։ Ծանոթացեք Մանդիպ, Ռաչնա, Այանան Ռաչնայի աղջիկն է։ Մի խոսքով երկար ժամանակ չենք հանդիպել ու Դիվալին որոշեցինք հանդիպել։ Ու հիմա նվերներ են բերել մեզ, ուզում եմ բացեմ, դուք էլ տեսնեք։ Շատ չեմ խոսում, որտեղ ձայն չունեմ։ Oh, cappuccino. Chocolates. Chocolate. Շոկոլադները, քաղցիկները լիներ է ուղում։ Thank you so much. Make all this. You have to make all this using this. Wow. Տեսեք սա Ռոնի նվերը։ Արդեն նստեց, սկսեց ներկել։ Շատ լավն է, բալ։ Օրը փոխվեց, հիմա էլ մենք ենք գնում Սոնյայից Դիվալին շնորհավորելու։ Տեսեք մեր հարևանուհին դրան շեմը ինչ սիրուն է զարդարել։ Սա կոչվում է ռանգոլի։ Սա Սոնյայից շենքն է, ասա շենք, բայց մի հատ մտնում եմ իր համար նվեր գնեմ այս խանութից ու նոր գնանք։ Տեսնենք ինչ կա այստեղ։ Հետաքրքիր բաժակներ։ Which one? Acha Ganesha։ Հա, ծիկն է, Ganesha-ն է չէ եղել։ Ընդհանրապես ցանկացած հնդկական տոնի ժամանակ այսպիսի նվերներ տալը շատ ընդունված է։ Սրանք որովհետև հաջողություն են բերում, այսինքն նվիրելով դու հաջողություն ես մաղթում տվյալ մարդուն։ Վերջ, գնացինք։ Ոսկու խանութներ է զարդարված, օպտիկական ակնոցների խանութ եւ Սոնյայից շենքը, սա մեր նախկին շենքն է։ Սոնյայինք մեր հարևաններն են, այդտեղից իրենց գիտենք։ Եկանք մեր հին շենք։ Սոնյան սպասում է իր այդ աղոթքները արել, վերջացրել, ասեց, որ ժամը 6-ին պիտի գնանք տաճար, հետո գանք տուն աղոթք անենք, պուջա անենք, լույսեր վառենք, չգիտեմ, օմեր վառենք, հետո դուք եկեք։ Քիլ գնացինք։ Happy Diwali։ Hi։ Hi։ Սոնյան սիրուն զարդարել է։ Wow! Ռոնի ոնց է ուրախացել։ Մենք ապրում ենք այս դիմացի բնակարանում առաջ։ Ու ամբողջ օրը միասին էինք։
Ձեզ ցույց տամ Սոնյայի սենյակը ու սենյակի զարդարանքը։ Տեսեք, այստեղ քաղցրավենիք, միրգ, դիաները եւ ամեն ինչ իր տեղում։ Գիտնապես է։ Ինչքան փող ունեն, տեսեք։ Տաճարը։ When we keep gold. Իրենց գուրուներն են։ Գուրուների նկարներն են, որտեղ իրենք պանջաբի են, սիքխ են։ Իրենց այդ գուրուների նկարներն են սրանք։ Մի խոսքով շատ սիրուն է ու անուշաբույր խնկեր են վառել, ամբողջ տանը տարածվել է։ हाँ नहीं लेकिन वीडियो तो है हमारे नहीं देखा Հիմա Սոնյան փորձում է իմ պատրաստած հալվան very nice very nice Շատ հավանեցիր it's actually this is panjiri Panjiri in Punjab we make अच्छा this is very good for health Ասում եմ որ մենք էլ նմանատիպ հալվա ունենք, պատրաստենք ընդհանրապես հնդկական հալվաներն էլ մեր հալվային նման են, որովհետև էլի տենց ալյուրով են պատրաստում, քաղցր են ավելացնում Սոնյայի մաման մեզ առանց կերակրելու չի թողնի, այստեղ ասում է բան եմ պատրաստել, դի անպայման ուտեք նոր գնաք։ Պուրի ունի, ես էլ է այսօր պուրի պատրաստել, մենք լանչին պուրի ենք կերել։ Տոների ժամանակ հիմնականում պուրի են պատրաստում, դա տոնական է համարվում էլի։ Ալու բաջի։ Երբ այստեղ ենք ապրում, ամբողջ օրը մեկս մյուսի տանն էինք։ Ես պատրաստում էի իրենց հետ էի կիսում, իրենք բերում էին մեր տուն, մեզ էին հյուրասիրում, մի խոսքով շատ լավ ժամանակներ ենք ունեցել միասին։ Շատ լավն է, շատ։ Հիմա որ այստեղ ապրելիս լինենք, եթե կարիք ունենայի Ռոնին ինչ-որ մեկի մոտ թողնելու, կարող էի հանգիստ իրենց տանը թողնելու, գնալ իմ գործերով։ Վերջ գնում ենք արդեն։ Please subscribe. Please like and subscribe, my friend. Like and subscribe. Բաժանորդագրվեք այսինքն։ Մի ջանա է։ Դոն ինչի ուզում գնալ, ուզում եմ մնաս տեղ։ Bye, see you, thank you. Հրավառությունն ենքան սիրուն է, ուզում էի խոսեի ու գմփած։ Հասանք մեր շենք։ अभी तूने बनाया दिवाली Տեսեք ինչքան պայթուցիկներ են տրաքացրել, ամբողջ երկինքը ծխի մեջ կորած է, հենց վատը սա է այս տոնի, թե չէ մնացած ամեն ինչ շատ լավ է։ Գնում ենք տուն, այսօրը ավարտենք այսպես, հուսով եմ մեծ հետաքրքիր էր, բում, գմփ։ Մի քիչ կարողացա կտրել ձեզ ձեր առօրյայից ու ժամանցը կիսեցի ձեզ հետ։ Լավ մնացեք, առողջ երջանիկ եղեք ու միշտ ճպտացեք։ Մաչիկներ։